Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում եք ինչ ժողովուրդ։ Այո։ Ես կխնդրեի, որ դուք բոլոր ձեր վիդեոները միացնեիք եւ անունները փոխեիք, այսինքն անուն ազգանունով, որպեսզի պարզ լիներ, որ հասկանանք, որ դուք եք էլի։ Նկարները փոխեք, վիդեոները միացրեք ու անուն ազգանունը rename արեք։ Իսկ եթե նկարը կա ու անուն ազգանունը ճիշտ է, էլի պարտադիր է միացնենք։ Չգիտեմ, արժի որպեսզի տեսնենք, որ այդ մարդը ինքնա թե չէ, էլի։ Գոնե, հետո դուք երբ որ բան կլինեք, քանի որ հեռավորում ենք անում ամեն ինչ, պիք շպարզենք, էլի, որ երբ որ սկսենք արդեն խոսել, կարծում եմ դուք տենց առաջի պլանում չեք կլինի, ձեր վիդեոն այդքան էական չի լինի, բայց ամենայն դեպս անունները ուղղակի անուն ազգանուն, եթե կարելի է։ Իսկ HiRP-ին եւ մի հատ գրված է Zenbook audio-ն չեն միացրել, արդյոք խնդիր կա, եթե խնդիր կա, chat-ով կարող եք գրել մեզ, եթե չեք կարողանում կապնվել։ Ազգանունը որտեղից կարող ենք փոխել, կանգնում եք վրան, ձեր անվան, այդ participant-ները որ սեղմ եք ներքևում, անվան վրա որ կանգնում եք, գալիս եք ինքը երկու հատ կապուտ կոճակ է բացում, մոր կա, մորի ժամանակ որ բացում եք, այնտեղ rename հրաման ունի։ Նորից participant-ը սեղմում եք։ Կարծես ստացվեց, շնորհակալություն։ Ռիփսի մեջ ձեզ մոտ ստացվում է։ Այո, ստացվեց։ Ահա, փոխվեց, հեսա։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Այս վերջինը Zenbooks iPhone-ը, iPhone-ով է կպած, ինձ թվում է ինքը միկրոֆոնը չի միացրել, միայն առանց ձայնի է միացած։ Եկել HiRP Հայրապետյան։ Միկրոֆոնը չի միացած։ Պետք է աուդիոն միացնեք երեխեք։ HiRP քո միկրոֆոնը չի միացել, HiRP։ Ահա, հիմա connect է անում։ Ահա, ոնց որ եղավ։ Հիմա եղավ։ Իսկ Zenbooks iPhone-ը ով է։ Ով որ Zenbook-ն է, ձեր անունը պետք է փոխեք, որ իմանանք դուք ով եք եւ միկրոֆոնը միացնեք։ Ինձ մոտ արդեն ձայն լսվում է։ Նորմալ է, ես քեզ հանեմ spotlight-ից, որ դու ով խնդիր ունի ժողովուրդ, եթե խնդիր ունեք կամ chat-ի մեջ գրեք, կամ էլ ձեռք բարձրացրեք կամ ինչ որ ձևով տեղյակ պահեք մեզ։ Ես ձայնի խնդիր ունեի, ոնց որ միացա։ Okay։ Բոլորդ փորձեք ձեր միկրոֆոնները բացեք, որ հաստատ վստահ լինեք, որ ձայնը եթե պետք լինի խոսակ, մենք կլսենք։ Անի Սահակյան, Աստղիկ Երանոսյան, փորձեք ձեր ձայները բացել։ Ինձ մոտ կարգին է անում։ Okay, բացեք, բայց մի խոսացեք, որ տեսնենք աշխատում է, որ հետագայում, որ ասենք ընթացքում որ խնդիրներ լինի, կարողանաք մեզ ուրեմն ասեք։ Ոնց որ բոլոր անունները փոխեցին, հա։ Մենակ Zenbook-ը չփոխեց։ Ես եմ երևի, հա։ Ինչ ենք փոխում, ուղղակի անունները, հա։ Participant-ների վրա սեղմում ես, ցուցակը բացում է։ Գտնում ես քո անունը։ Ահա։ Ու այդ անման վրա կանգնի, այնտեղ կապուտ գույնի բացում է, այնտեղ more ունես, բացի rename անունը փոխի։ Եթե իհարկե անգլերեն է քեզ մոտ ամենի, բայց ոնց որ անգլերեն դիլի, անգլերեն եթե կարակ գրեք, երեխեք լավ կլիներ։ Անունները փոխենք անգլերեն։ Հա, որ լատինատար գրեք կլինի ավելի լավ, հա։ Լավ, հենց հիմա։ Սաթենիկ
Ուղղակի Շատը- անունն է, թե ազգանուն էլ։ Ուղղակի։ Անուն Երկու ազգանուն։ անուն ազգանուն։ Էս լավ փորձ է մեզ համար, շաբաթօրվա պատրաստության համար։ Ուրեմն ես միջև դուք փորձեք, մի հատ Մոնիկ դու ուշադիր եղիր ես բոլորն են եկել թե չէ, որովհետև եթե ցուցակը ունես, մի հատ ճշտի, ես մի երկու բան փորձեմ զբաղվենք, ասենք Zoom-ի հետ ծանոթությունը կարծեմ բոլորդ հիմի օգտվել եք կամ եթե չեք օգտվել, կամ առ որ ընդհանրապես չի օգտվել Zoom-ից։ Ես շատ թեթևակի Շատ թեթևակի։ մի դեպք է եղել ընդամենը։ Հա, գիտեք, որ Zoom-ը տեսակոնֆերանսի գործիք է եւ փաստացի տեսակոնֆերանսի գործիքը օգտագործում են տարբեր նպատակներով, մասնավորապես նաեւ կրթության համար։ Այսինքն, որ այս վերջերս այս համաճարակի հետ կապված շատ լայն տարածում է գտել։ Ինքը ունի ստանդարտ որոշակի գործիքներ, գործողություններ կամ միջոցներ, որոնք ընդհանրապես ասած պետք է գալիս տեսակոնֆերանս իրականացնելու համար։ Հիմի տվյալ դեպքում օրինակ տեսեք մենք առաջին հերթին տեսնում ենք մասնակիցների ցուցակը, կարողանում ենք մասնակցի ձայնը փակել, բացել, ու որոշ դեպքերում էլ սա կազմակերպչական տեսանկյունից է պետք գալիս, որ վարողը, տվյալ դեպքում ասենք ուսուցիչը կամ մոդերատորը կարողանա կազմակերպի իր աշխատանքը եւ մյուս կողմից, ասենք լսողները կամ մասնակիցները, դրանք էլ համապատասխան, եթե ասենք իրանց թույլ են տալի կամ տեսեք դուք տեսա ձեր խցիկը չէիք ուզում միացնեք, բայց վերջի վերջո որպեսզի իդենտիֆիկացվի դուք եք թե դուք չեք, ներկա եք թե ներկա չեք, դրա համար ինչ որ իմաստով կարևոր է։ Պլյուս, երբ որ ուսուցիչը կամ խոսնակը խոսում է, որպեսզի անմիջապես շփում լինի, արժի որ տեսախցիկը միացրած լինի։ Սովորաբար դուք հիմի որ անցնենք մյուս տարբերակը, մի հատ փորձի, որպեսզի դուք էկրանին չերևաք, որովհետև խոսացողն է երևում հիմնականում, բոլորդ միկրոֆոնները անջատեք, ովքեր որ չեն խոսում։ Հենց խոսելուց եք լինում, միկրոֆոնը միացնում եք ու սկսում եք խոսել, որովհետև նստած եք էլի, ասենք կարող է մի ժամ ինչ որ ձայներ են առաջանում, որպեսզի չխանգարեք ընդհանուր այդ աղմուկ չառաջացնեք, ամեն անգամ միշտ զգուշ եք կլնում, հենց միկրոֆոնը միացնում եք, խոսում եք, հենց որ արդեն սկսում եք չխոսալ, մենակ լսում եք, արժի որ միկրոֆոնը ուրեմն անջատեք։ Նույն տեսախցիկը կարծում եմ միշտ կարելի է միացած պահել, որովհետև բոլորդ արդեն մի ամբողջ խումբ եք ելնելու եւ այդ խոսնակը որպեսզի տեսնի, կարող է միգուցե դուք չեք խոսում, բայց դեմքի արտահայտությամբ հասկանում է, հասկացաք, չհասկացաք ինչ որ նման տիպի ուրեմն գործեր անելու համար։ Այստեղ Zoom-ը ուրեմն ներքևի հատվածում հենց սկսենք Zoom-ից։ Եթե դուք նայում եք, բավականին գործիքներ ունի եւ տեսախցիկը միացնել եւ անջատելը, եթե վրան կարմիր գիծ է քաշված, դա փաստորեն տեսախցիկը անջատած է, եթե սխմում եք, ուրեմն բացում է։ Եվ նույնը այդ միկրոֆոնի հետ կապված։ Այստեղ մասնակիցների մարդկանց գլուխներ է նկարած եւ կողքը քանակն է գրում եւ եթե դուք սխվում եք այդ ցուցակը բերում է մասնակիցների ցուցակը եթե շատ է լինում, եթե ուզում եք փնտրեք, վերևում փնտրման տեղ կա, կարա կանոնը գրեք ու փնտրեք։ Այստեղ յուրաքանչյուր մասնակցի վիճակը դուք կարողանում եք տեսնել, հիմնականում դա ուսուցիչը եւ նաեւ դուք ձեր ընկերոջը կողքից մասնակցողի, որ իր միկրոֆոնը անջատած է կամ տեսախցիկը միացած անջատած տարբերակն է։ Ու համապատասխան ուրեմն ունի նաեւ իր հետ կապված որոշակի գործողություններ, որ բացում եք կախված ձեր իրավունքներից, այսինքն եթե դուք մասնակից եք, մասնակիցը ավելի քիչ իրավունքներ է ունենում, քան թե հոստը, որը տեժն է համարվում է տվյալ միտինգի կամ հանդիպման կազմակերպման, ինքը մի քիչ ավելի շատ իրավունքներ է ունենում։ Այստեղ կա չաթի հատվածը, չաթը դա խոսակցական, տեքստային խոսակցական ուրեմն գործիք է, որը թույլ է տալիս, որպեսզի դուք հաղորդագրություն ուղարկեք։ Հաղորդագրությունը դուք կարող եք սովորաբար ուղարկեք այնպես, որ բոլորը տեսնեն, այսինքն եթե դուք ներքևում որ սեղմում եք այդ չաթի մասը, տեսնում եք ընդ type meeting message here, այդ ներքևի հատվածում ինչ որ մի բան որ գրեք, ասենք օրինակ գրում եմ կուկու ու սեղմում եմ, փաստացի ինքը enter-ով բոլորը դուք կստանաք։ Եվ եթե ուշադիր նայում եք, պարզ երևում է ով է ուղարկել եւ ում է, ասենք տեսեք from me to everyone, ու փաստացի ձեր մոտ երևում է իմ անունազգանունը, Հավաքյան Արթուրը ուղարկել է ձեզ։ Եվ հեսա համապատասխան արդեն սաթենիկը պատասխանեց, ողջույն ես 10 րոպեից կմիանամ նորից։ Ահա, այսինքն արդյունքում ստանում ենք, որ մենք հաղորդագրություն, message կարանք ուղարկենք բոլորին միանգամից, կամ եթե message-ը գրում ենք ու այնտեղ tune, որ բացենք, թե ում ենք ուզում ուղարկենք, կոնկրետ ընտրելով մարդուն մենք կարանք անհատական հաղորդագրություն ուղարկենք իրան։
Ստեղ կա նաև հնարավորություն ֆայլի, որ դուք կարաք այդ 3 կետիկը սխմելով, այդ ֆայլի վրա սեղմելով, դուք կարողանում եք ընտրեք այն սարքը կամ հիշողության տեղը ամպային, որից որ դուք կարաք վերցնեք ինչ որ ֆայլ եւ ուղարկեք նորից մեկին, կոնկրետ մարդու կամ բոլորին։ Այս նույն բանը կատարելու է ձեզ միգուցե ձեր խոսնակը կամ բանախոսը ում հետ որ խոսեք, ինքը ձեզ ինֆորմացիա կարա փոխանցի նաև Zoom-ի միջոցով։ Այսինքն Zoom-ի chat-ը հնարավորություն ունի եւ ինֆորմացիա ուղարկելու եւ ինֆորմացիա ստանալու ֆայլային կամ տեքստային տարբերակով։ Կա հաջորդ կոճակը կանաչ գույնի, որը իմ կարծիքով ամենակարևորներից մեկն է, որը կիսվում է ձեր էկրանի վրա ցույց տրվող ինֆորմացիան, դա կլինի ծրագիր, կլինի ձեր ընդհանուր դեսքթոփը կամ ինչ որ բրաուզերի մեջ եղած ինֆորմացիան դուք կարող կիսվեք եւ համապատասխան ուրիշներին ցույց տաք եղած ինչ որ նյութերը։ Այդ կիսելու ժամանակ, եթե բացում եք այդ share կոճակը, որ սեղմում եք, ինքը ասում է որ մի պատուհանն եք ուզում ընտրեք, եթե ուշադիր նայեք, ինքը կա կոնկրետ բացված ձեր ծրագրերից կառաջարկի, որը կուզեք կընտրեք, ներքևում ամենակարևորը երկու հատ ընտրելու share computer sound, այսինքն երբ որ դուք ուզում եք, ասենք վիդեո ցույց տաք, այդ վիդեոն ցույց տալու ժամանակ, եթե ուզում եք որ վիդեոյի ձայնն էլ լսվի բոլորին, ապա պետք է անպայման այդ share computer sound-ը ընտրեք, որտեղ բացի ձեր ձայնից նաև կա համակարգի ձայնը, եւ որպեսզի այդ համակարգի խոսքը գնում է տեսանյութի ձայնը նաև տարածվի օգտագործողների համար։ Ու բնականաբար նաև էկրանին այն մյուս պատուհաններ ընտրելուց կա ստեղ նաև whiteboard, եթե ուզենաք ինչ որ մաուսով մի բան գրեք, ոնց որ սպիտակ գրատախտակի նման այդպես բերում է եւ այդ գրատախտակի վրա ինչ որ բան անելով դուք կտեսնեք, ասինքն ինչ որ ստեղ տվյալ դեպքում եթե սենց գրեմ, այ կտեսնեք որ գրում է։ Կարելի է նաև հնարավորությունը վերևից օգտագործել որոշակի գործիքների, այնտեղ հաստ, բարակ, գույնը փոխել կամ ջնջել ինչ որ տենց տարբերակներ։ Ու նույն բանը նաև կարելի է իրավունք տալ, որ դիմացի մարդն էլ կարողանա դրա վրա գրել, այսինքն ստացվում է մի հատ գրատախտակ, որի վրա կարողանում են եւ ուսանողը եւ փաստորեն դասատուն ուսուցիչը կարողանա ուրեմն օգտագործել։ Լավ։ Ստեղ ներքևում այդ գործիքներից կա նաև ձայնագրել, կարծում եմ դա մենակ մոդերատորը կամ ուսուցիչը կօգտագործի, կա reaction, այսինքն դուք կարող եք որոշակի ռեակցիա տակ ձեր լսածին, օրինակ համաձայնվեք, չհամաձայնվեք, օրինակ տվյալ դեպքում տեսեք, ես եթե սխմում եմ, ինձ մոտ հայտնվում է այդ նշանը, այդ վերևի անկյունում չեմ անում, ձեզ մոտ երևաց, այս մյուսն էլ սխմում եմ, ես երկու account-ով եմ, ահա, տեսեք, ու ինչ որ մի ժամանակ հետո այդ նշանը ձեր ոնց որ ռեակցիան ինքը հետո վերանում է գնում է։ Ու այստեղ կան ուրիշ էլի end-ը այս աջ կողմում դուք կտեսնեք որ վերջացնել կամ leave, այսինքն հեռանալ, թողել այս meeting-ը դուրս գալ, կարող եք ասենք դուրս գալ, նորից մտնել։ Տվյալ դեպքում դուք տեսաք ես ինչ էի օգտագործել սկզբից, կա սպասասրահի գաղափար, որպեսզի ուսուցիչը կարողանա կազմակերպի իր աշխատանքները, միացնում ասպես սրահը, որ բոլորդ հավաքվում եք այդտեղ, ինքը տեսնում է ովքեր են եկել եւ ըստ ընտրության իրավունք ունի թույլատրել, որպեսզի դուք մտնեք հանդիպման սրահ։ Եվ մեկ հատ էլ այս pooling-ը երևի դուք կօգտագործեք, ներքևում նայեք այդ ծեր պատուհանների, այս ներքևում կա գործիքների, pool-ը դա ընտրության, այսինքն ինչ որ որոշակի հարցադրում կլինի իր պատասխաններով եւ ընթացքում դուք բանախոսը ձեզ ակտիվ պայելու կամ ձեր կարծիք իմանալու համար կօգտագործի նման տիպի ուրեմն հարցումներ։ Եվ raise hand-ը Արտուր ամենակարևորը։ Raise hand-ը։ Այսքանը եթե հարց ունեք, կարաք ընդհատեք եւ հարցը տակ կամ հետ կգամ նորից կբացատրեմ։ Ուրեմն երբ որ դուք ուզում եք խոսքը գնում է, ասենք ինչ որ մեկը ինչ որ մի բան է պատմում, որպեսզի դուք իրան չխանգարեք, բայց դու ունեք հարց, որպեսզի իրավունք եք ուզում, որպեսզի խոսք վերցնեք ու ինչ որ բան ասեք, դա ձեռքը բարձրացնելու հնարավորություն կա եւ այդ ձեռքը բարձրացնելը այստեղ այս ուրեմն participant-ների մեջ այս ներքևում դուք ունեք այս աջ կողմում raise hand, տենց ինչ որ կոճակ է ավելանում։ Ու այդ raise hand-ը որ սեղմենք, այստեղ ուրա, ես ունեմ raise hand։ Արփինե դու կբարձրացնես ձեռքդ։ Ինչ մոտ։ Ահա, okay։ Ինչ մոտ չկա։ Բոլորին հաստատ բոլորին ձեռք բարձրացնելու իրավունք կա։ Raise hand-ը այդ more հատվածում է կամ 3 կետ է participant-ի կողքը, 3 կետ է, որի վրա ներքևի հատվածում։ Իհարկե նայած լինում է որ եթե մոբայլով եք միացել մի փոքր այլ է դասավորությունը, եթե համակարգչով եք այլ է, chat-ի ներքևում է raise hand
երբ բարձրացնում եք, անունը փոխվում է lower hand, այսինքն հարցը տալուց հետո չմոռանաք նաև lower hand-ի վրա սեղմել, որպեսզի ձեր ձեռքը իջնի եւ խոսնակը տեսնի, որ դուք արդեն հարցը տվել եք եւ արդեն հարց չունեն։ Ու ամենակարևորը, երբ որ դուք հարցը տալիս եք, փաստացի սովորաբար նենց է լինում, որ բանախոսը կարող է բոլորի ձայնը անջատած լինի, որ դուք իրան չխանգարեք, բայց ինքը երբ որ տեսնում է ձեր ձեռքը բարձրացրած է, ինքը սեղմում է, օրինակ ask to unmute, օրինակ Անի Սահակյանին ես սեղմեցի կամ ցենց որ սեղմեմ, տարբեր մարդկանց կտեսնեք, որ ինքը իր էկրանի վրա փոքր պատվան է բերում, որ դուք իրավունք ունեք արդեն ձայնը բացելու, բացում եք միկրոֆոնը, սկսում եք պատասխանել, բայց չեք մոռանում, որ նաև ձեռքը իջացնեք, unraise hand, այսինքն նաև որտեղ տես միշտ այդ ձեռքը կապուտ գույնի, տես կմնա էկրանի այդ աջ կողմում ավելացրած։ Մոտավորապես, եթե նաև տեսնում եք էկրանին, ինձ մոտ Արթուր Ավագյանի կողքը մի հատ կարմիր կետ է ցույց տալիս, կամ էկրանին էլ եք դուք տեսնում, recording է գնում եւ այդ recording-ը սովորաբար ձեր հանդիպումները կձայնագրվեն եւ ձեր կազմակերպչի կողմից կորոշվի, որ պետք է տեղադրել այդ հարթակում, որպեսզի դուք տեսնեք կրթական կամ չտեսնեք։ Հիմա այս պահով ունենք հարցեր, եթե պետք է կարող ենք կրկնել։ Ոչ։ Արփինե, դու ինչ որ բան կավելացնես։ Չէ, բան չունեմ ավելացնելու, ընդհանուր առմամբ նշեմ, որ հիմնական ֆունկցիաները սրանք են մասնակիցների համար, բայց կան այլ ֆունկցիաներ, որը հոստը ինքն է, այսինքն տեսնում նաև, օրինակ polling-ը, օրինակ սովորական մասնակիցների մոտ մենք չենք տեսնի, դու որպես հոստ տեսնում ես Արթուր, եւ արդեն ձեր բանախոսը, երբ ցանկանա իր դասընթացի ընթացքում օգտագործել polling, ինքը ձեզ համապատասխան ուղեցույցը կամ ինստրուկցիաները կտա, այսինքն դուք ձեր էկրանին դա տեսնելու եք։ Ամենակարևոր կետերի մասին Արթուրը իհարկե ասաց, Մարինա, եթե որևէ բան բաց ենք թողել, կխնդրեմ դու էլ ավելացնես։ Չնկատեցի ուշադիր չեղավ չաթի մասով, եթե բացատրվել է, որ այստեղ կարող եք ընտրել գրել չաթում բոլորին ուղղված ինչ-որ հաղորդագրություն կամ կոնկրետ ընտրել որևէ մի անձի, օրինակ Անի Սահակյանին ընտրեմ եւ գրեմ միայն իրեն, կամ Արփինեն կամ Արտուրին, եթե ինչ-որ խնդիր ունեմ, չեմ ուզում, որ բոլորին խանգարեմ կամ բոլորին իմանան, կարող եմ այսպես գաղտնի ուղարկել հաղորդագրություն որևէ կոնկրետ մարդու։ Հիմնական բաները դրանք են երևի եւ ուշադիր լինել վիդեոյի եւ ձայնի հետ մայկրոֆոնի հետ, որովհետեւ մեկ լինում է որ տանը աղմուկ է լինում եւ մենք չենք գիտակցում, քանի որ նստած ենք headphone-ներով, չենք լսում ինքներս, բայց արդեն դասարանում այդ աղմուկը ուժեղ տարածվում է։ Հիմնականում դա է։ Monique, you are on mute. Հա, ես մի փոքր ավելացնի breakout session-ների ֆունկցիան, քանի որ դա պիտի օգտագործենք տրեյնինգների ընթացքում, որ ուղղակի մարդիկ իմանան, որ այդ ֆունկցիան կա, եւ մենք ձեզ պիտի automatic ձևով դնենք breakout-ների մեջ ընթացքի, տրեյնինգի ընթացքներում։ Ուրեմն պատրաստված եղեք, որ դա կարող է լինել, Արթուր չգիտեմ, եթե հատուկ բան պետք է իրենք իմանան դրա մասին կամ ոչ։ Ընդհանուր առմամբ գաղափարապես, որ առանձին սենյակներ կարան լինեն թիմային աշխատանքի համար, ինքը ուսուցիչը մեկ հատ ամնում, ինքը կարողանում է ոնց որ որպեսի առարկայական բացատրեն, պատկերացրեք տարբեր լսարաններ են, խոսքը գնում է վիրտուալ լսարանների մասին, մի քանի հոգի ուսուցիչը տեղափոխում է այդ լսարանի մեջ, մյուս մի քանիսին մեկ ուրիշ լսարանի մեջ եւ ուսուցիչը կարողանում է զուգահեռ աշխատել այդ տարբեր խմբերի հետ։ Ամեն մի լսարանի մեջի մարդիկ իրար տեսնում են, իրար հետ շփվում են, բայց չեն կարող շփվեն մյուսի հետ, այսինքն team working ոնց որ լինի եւ այն մնացած աշխատանքները ինչ որ անում է այդ խոսնակը կամ մոդերատորը ինքն է անում տեխնիկական, բայց ցեզ ուղղակի մնում է նույն բանը, որ դուք սենց հավաքվել ենք բոլորս միասին, այն դեպքում դուք ոնց որ ավելի փոքր խմբով եք գնում, էլի լինում է ձեզ ղեկավար, ասենք բանախոս եւ այն մյուսները առանձին մյուս խմբում են։ Ուղղակի ուրիշ ոչ մի բանով չի տարբերվում ձեր տեսանկյունից, այսինքն ուսանողի տեսանկյունից։ Հիմնականում գործը կատարում է, սև գործը անում է մոդերատորը կամ ուսուցիչը։ Մի հատ փոքր կարող ենք թեստավորել դա, որ իրենք զգան ինչ է դա։ Այս պահին երևի չէ, շարունակենք գնանք այն մյուս հարցերը փակենք, հետո բան կանենք, որտեվ այս պահին կարող է ասենք մենք այս breaking-ը չլինի սրա մեջ, էլի դրա համար։ Okay։ Ես հիմի որպեսի հասցնենք այդ մյուս բաները, ես էկրանը share անեմ,
Կներեք մի հարց կարելի է մինչև առաջանցնելը, ես ձեռք էի բարձրացրել, եկեք հիմա իջացնեմ, քանի որ Zoom-ը սովորում ենք ամեն ինչ, հա Zoom-ի մասին, ենթադրում եմ, որ ամբողջ ծրագիրը 2 ամիսը կլինի Zoom-ով։ Այո, այս դրությամբ այո, եթե կարողանանք անձամբ հանդիպել, վերջում կփորձենք դա կազմակերպել, բայց չեմ կարող ասեմ, սա հիմա ուղղակի պլանավորված է Zoom-ով ամեն ինչը լինի։ Okay. Ես ավելացնեմ Մարիամ ջան, ես քո հարցը մի քիչ ուրիշ ձև հասկացա, որ փաստացի ուսուցումը կատարվելու է հայկական վիրտուալ համալսարանի կրթական հարթակում, բայց տեսակապը իրականացվելու է Zoom-ով։ Մնացած բոլոր գործողությունները, ասենք օրինակ առաջադրանքներ, ինչ որ նյութերի դիտարկում կամ քննարկում, մտագրող կամ ինչ որ տես տարբերակ բաներ կիրառվելու է ուրեմն այդ հարթակը։ Հենց այսօր մոտորապես մենք նաև թեթև ուզում ենք դրա վրայով անցնենք, որտեղ նույնիսկ դուք ունեք ձեր կուրսի մեջ մի հատված կա, որ առանձին Zoom-ի հետ կապված դուք պետք է տեսանյութ նայեք, հետո հարցերին պատասխանեք կամ նաև Moodle-ի հետ համապատասխան ու տենց շարունակ, ասենք նաև ձեր այդ աշխատանքային process-ում կատարվող գործողությունների համար անհրաժեշտ նամակագրություն, վերաբերմունք, մնացած բոլոր այդ պահվածքները սկզբից մինչև վերջ ձեզ այդ ամեն ինչը անցնելու եք եւ ինքնատեստավորվելու եք, անցնեք առաջ։ Ես հիմի փաստորեն անցնեմ, հա Մոնիկ, երևի առաջ, նորից ուրեմն փորձեմ share անել։ Ես մի թեթև ասեցի, ուղղակի այս ամեն ինչը, որ մենք կարողանանք այս ընթացքում ոնց որ խնդիր չունենանք եւ կարողանանք շփվենք իրար հետ մինիմում, իսկ հետագայում արդեն ինքնուրույն ավելի կարակ այդ հարցեր, որ առաջանան, մեկը մյուսի հետ քննարկելով կամ հարց բարձրացնելով հենց բանախոսին, ինքը կօգնի ձեզ, որպեսզի դուք կարողանաք այդ հարցերը լուծեք։ Ուրեմն, ինչպես ասեցի, բոլոր այդ քննարկումները եւ նյութերի տեղադրումը, դրանց օգտվելը կատարվելու է հայկական վիրտուալ համալսարանի ուրեմն կրթական հարթակով։ Մի թեթև ուրեմն այս կրթական հարթակը բազմալեզու է, 7 լեզվով, 2 հայերենի ճյուղերով, անգլերեն, ռուսերեն, ֆրանսերեն, իսպաներեն եւ թուրքերեն։ Հիմա ես կարող եմ ընտրել ուրեմն լեզուն, որպեսզի քանի որ մենք հենց հայերենով մտնում էինք, ուրեմն մուտքը սեղմելուց այս, հարթակը ասեմ, որ ձեզ քանի որ մեյլով եկել է, այս վերևում տեսնում եք avc.egbu.org առցանց ուրեմն հասցեով հասանելի է այս հարթակը։ Հավաքելուց հետո ինքը փաստորեն բերում է այդ իր ընդհանուր էջերը, որտեղ մենյուներ կան, հետո դուք կարաք մտնեք, թերթեք ինչ որ լիքը բաներ կարդաք, հայտարարություններ կամ ինչ որ նորություններ, որոնք որ կան, բայց քանի որ ձեզ արդեն մուտքի հասցեն տվել են, իսկ մուտքի ծածկագիրը եւ մուտքաբառը ձեզ մոտ ուրեմն ձեր էլեկտրոնային հասցեն է։ Այս վերևում հավաքում եք ձեր էլեկտրոնային հասցեն, ներքևում հավաքում եք ծածկագիրը։ Ես հիմին հավաքեմ ու մտնում ենք ներս ու արդյունքում փաստացի հայտնվում է այն միջավայրը, որը որ դուք պետքա տեսնեք եւ այդ միջավայրի մեջ ուրեմն ասենց ընդհանուր այսպես տեսք ունենում, ձախ կողմում ինչ որ ասենց մենյուներ, աջ կողմում էլի որոշակի հղումներ եւ մեջտեղում երկու հատ առաջի հենց սկզբնական պահին հայտնվեն երկու կուրս, հիմի տվյալ պահին ամբողջովին պատրաստ է բարեփոխիր համայնքդ, change maker ուրեմն տենց թարգմանությունը տենց ենք արել եւ աշխատանքային հիմունքներ, որ այստեղ հիմնականում այն հիմունքները կբերի, որը որ դուք օգտագործելու եք ձեր աշխատանքի ընթացքում։ Հիմի ես ուրեմն երևի Մոնիկա մի քիչ կասի դրա մասին, բայց ես ընդհանուր ասեմ, այս երկու կուրսերից մեկը հանդիսանում է ավտոմատ ձեր կողմից ինքնուրույն ինքնաուսուցման process է գնում, դուք ուսումնասիրելու եք նյութերը, հետո անցնելու եք որոշակի թեստեր եւ այդ ամբողջ process-ը անցնելուց համարվելու է, որ այս մի կուրսը անցած է։ Այս մյուս հատվածի մասին երևի Մոնիկը կասի ձեզ, հիմի փորձենք խոսքը տամ քեզ Մոնիկ, դու մի նախաբան ասա, հետո շարունակենք առաջ, հա։ Շատ լավ Արթուր ջան, շատ մերսի, շնորհակալ եմ։ Ուզում եմ մի քիչ խոսեմ այս երկու կուրսերի մասին։ Առաջինը իհարկե Change Makers կուրսն է, որ դուք արդեն դիմել եք, ընդունվել եք եւ պիտի սկսեք մասնակցել շաբաթ օրվանից։ Այդ դասընթացները ամեն շաբաթ օր պիտի կայացվեն, աջենդան արդեն բանի մեր այս կուրսի մեջ տեղադրված է, հիմա Արթուրը ձեզ կցուցադրի ինչպես դա դիտել եւ այսպես
արդեն ցույց է տալիս, երբ որ դուք մտնեք, չգիտեմ եթե փորձել եք դա անել, բայց եթե երբ որ մտնեք, արդեն այս դասընթացի մոդուլների մասին մի քիչ տեղադրված է, մեր դասախոսների բիոգրաֆին այնտեղ տեղադրված է, կարող եք սկսել իրենց մասին մի քիչ կարդալ եւ ճանաչել իրենց։ Ամեն շաբաթվա դասախոսների բիոգրաֆին այնտեղ Այսինքն փաստորեն այս հատվածում յուրաքանչյուր, այս որ դուք տեսնում եք այս բլոկներով, sense քառակուսի, յուրաքանչյուրը ինքը որ մատը բերում են վրան, տեսեք զգում եք, որ ինքը կլիկը բլա դառնում։ Այսինքն եթե կլիկը բլա, ուրեմն որ սեղմելուց հետո ինքը նոր edge կբացի, ինչ որ նոր ինֆորմացիա։ Սրանք կարան ամեն մեկից կախված կոնտեքստից իրանք տարբեր ինչ որ ինֆորմացիաներ բերել։ Հիմա փաստորեն եթե ուշադիր նայում եք այս կոնտեքստից, քանի որ սա zoom-ի նկարն է, բնականաբար այս ամսաթիվը ստեղ նշված է, ուրեմն այս ամսաթվի հետ կապված ես մի քիչ sense փոքրացնեմ, որ ընդհանուր պատկերը երևա, ասենք օրինակ ունենք ընդհանուր այդ մասնակից ովքեր դասընթացավարը կա եւ միգուցե նաեւ հյուր կլինի իրանց մասին ինֆորմացիան պլյուս հետո կգա zoom-ին միանալու տարբերակով դու որ կլիկ կանեք ինքը ավտոմատ կցված է դրա հետ եւ կտանի zoom-ի այն հանդիպմանը որտեղ որ այս դասընթացավարը եւ համապատասխան հյուրը կվարեն այդ դասը եթե անհրաժեշտ կլինի որոշակի նյութեր կամ հետո քննարկումներ ու այդ քննարկման մասն էլ խոսենք, կտեսնենք ոնց ենք սովորաբար այդ քննարկումների ժամանակ ինչա տեղ ունենում կամ ասենք ինչ որ որոշակի նյութեր, որ կլինեն կցված սրա հետ։ Ստեղ ես կուզեի ասեք։ Ուրեմն ուղղակի նորից շեշտեմ, որ Zoom մտնելու համար ամեն շաբաթ մտնում եք համապատասխան դասընթացը համապատասխան դասընթացը եւ մի հատ Արթուր խնդրեմ կլիկ կանենք Zoom-ի վրա որ իրենք պատկերացնեն գալիս ենք այդ շաբաթվա փաստորեն այդ հանդիպման այս Zoom-ի կոճակը սեղմելով արդյունքում դուք տեսնում եք որ արդեն Zoom-ին կպնելու համար լինքն է տված առանձին եւ մյուս տարբերակով որ կլինի meeting ID-ն եւ passcode-ը այսինքն այս երկու տարբերակով էլ կարաք դուք միանաք Zoom-ին այսինքն ոնց է կամ կարաք գաք ուղակի սրա վրա կլիկ անեք ինքը կգնա Zoom-ին կկպնի կամ էլ կարաք Zoom-ը բացեք ու հավաքեք այս meeting ID-ն եւ password-ը նորից կմիանաք նույն տեղը նորից որպեսզի իմանաք այդ շաբաթվա հանդիպումը կամ այդ օրվա հանդիպումը ոնց միանաք գալիս եք login-ը մտնում եք հասնում եք Moodle-ում այդ հատվածը այդ օրվա Zoom կոճակը սեղմելուց հետո բերում է համապատասխան ինֆորմացիա Zoom հանդիպման համար։ Սա լինքի տարբերակով, սա էլ ID-ն եւ passcode-ի միջոցով։ Գնանք առաջ։ Այո։ Okay։ Ուրեմն այդ դեպքում ես նորից հետ եմ գալիս ու մի երկու բան էլ փորձեմ այստեղից բացատրել։ Ընդհանուր առմամբ Ուրեմն տեսեք ոնց է, այստեղ ունենք հայտարարությունների բաժին, այս հայտարարությունների բաժինը հիմնականում ուսուցիչը կամ դասընթացավարը կարողանում է ինքը ֆորում է եւ այնտեղ ինֆորմացիա գրելով ավտոմատ ստանում են բոլոր մասնակիցները։ Մասնակիցները ովքեր են մեր ուրեմն դասընթացի, այ վերևում տեսնում եք 3 հատ sense կոճակ կա, սա response design է, այսինքն հարմարվող դիզայն է եւ ինքը թույլ է տալիս որպեսզի բացել աջ ձախ կողմի այս մենյուները, որը context մենյու է, անընդհատ փոփոխվում է, բայց մասնավորապես այս ձախ կողմում մենք ունենք participants, մասնակիցներ ձեր մոտ, ինձ մոտ անգլերեն տարբերակն է բացած, մասնակիցների ցուցակը, այսա եթե ես սա փակեմ, որ մեզ չխանգարի, եթե տեսնում ենք մենք բոլոր մասնակիցները այստեղ կան։ Եվ այս մասնակիցները դուք եթե ուզենաք փաստորեն parzեք ով է ակտիվ էս պահին կամ ինչ որ մեկին ուզում եք հաղորդագրություն ուղարկեք, ասենք օրինակ ես կարող եմ Հերմինե Անդրիկյանին ուղարկել, ընտրեցի, տեսեք վերևում ու գալիս եմ այստեղ օրինակ send message ու այստեղ ինչ որ մի բան ես գրելուց send անելուց անմիջապես իրան կգնա։ Այսինքն մասնակիցները մեկը մյուսին, որ եթե կուզենան ինչ-որ ինֆորմացիա փոխանակեն, իրանք կարող են ուղարկել։ Եթե ուզում ես մի քանի հոգու ուղարկես, կարող ես միանգամից մի քանի հոգու ընտրես, նորից գալիս ես սեղմում ես send message, ինքը մի քանի հոգու ավտոմատ ուրեմն կուղարկի։ Ես հետ գամ message-ը Արթուր կարող ես բացատրել ոնց այդ message-ը պիտի կարողանան կարդալ։ Okay։ Այ եթե նայում եք փաստացի message-ը որ գալիս է, այս վերևում տեսնում եք, sense ամպիկի նման մի հատ հատված ունենք այստեղ։ Այս հատվածը
տեսեք ինքը ինձ ասում է, որ ես ունեմ մեկ հատ հաղորդագրություն, եւ եթե այս հաղորդագրությունը սեղմեմ այստեղ, ինքը կբերի այդ հաղորդագրությունների ցուցակը, ինձ հեսա load է անում, եւ հիմի տեսնում եմ օրինակ այս ինչ տանեմ այս կողմ, Մարինա Խաչատրյանը ինձ ուրեմն հաղորդագրություն ա ուղարկել, մենք մի քիչ առաջ քննարկում ունեինք, ինքը ես ուրեմն փաստորեն իրեն մեսեջ գրեմ, ասենք sense ու այս ներքևի աճ այս որ մի հատ էլ բացեմ, մի հատ էլ smiley ավելացնեմ, ահա, ու ուղարկեմ իրան, ու ինքը տեսեք անմիջապես կստանա, եւ իրա մոտ տեսեք իմ այս բանը թիվը պակասեց, այսինքն ես հաղորդագրությունս նայեցի արդեն, կարդացված համարվեց եւ հաջորդ հաղորդագրությունը որ ուղարկեցի Մարինային, Մարինան արդեն այստեղ կերևա որ իրան հաղորդագրություն ա եկել։ Եթե Մարինան ասենք թե մոդելի մեջ չի, ինքը դուրս ա եկել, 15 րոպե հետո համակարգը որոշում ա որ Մարինան չտեսավ այդ հաղորդագրությունը, ինքը մեյլ ա ուղարկում Մարինայի հասցեին։ Ինչ հասցեին, որը կցված է Մարինա Խաչատրյանի հետ։ Եվ հաստատի Մարինան նաև մեյլ է ստանում ու իմանում է որ իրան մի հատ հաղորդագրություն ա եկել, ինքը համ մեյլից կարա կարդա, համ էլ այնտեղ հղում կլինի, որ ինքը կլիկ կանի եւ կգա Moodle-ի մեջ էլ այդ ամեն ինչը կդիտարկի, կտեսնի։ Եթե ուզում ենք փակենք, մի հատ էլ ենք սեղմում, ուղղակի ինքը ուրեմն փակվում է։ Եթե բացում ենք ու գալիս ենք հաջորդ մեկ ուրիշին, օրինակ, չգիտեմ, Գոհարին, ես կարամ արդեն Գոհարին ստեղ գրեմ ինֆորմացիա, ինքը կգնա, այսինքն սա այդ ոնց որ մեր իմացած այդ chat-ի սկզբունքն է, one to one տարբերակ։ Եթե ուզում ենք one to many, մեկը շատ-ին տարբերակը, ապա այդ դեպքում այս participant-ների մասնակիցների տարբերակով ստեղ կարանք գանք, այս մասնակիցների միջոցով ընտրենք ու ուղարկենք բոլորին։ Ու նաև մի հատ նշենք, որ եթե հարթակում չեք եւ այսինքն չեք կարողացել այդ մեսեջը տեսնել, որ հարթակի մեջ է եկել, ձեզ 15 րոպե հետո email կուղարկի եւ ձեր inbox-ի մեջ ձեր email էլեկտրոնային մեյլի էլեկտրոնային բանկ ստանաք, նամակ ստանաք եւ այնտեղ մեսեջը կարանաք կարդալ։ Իսկ Արթուր, այդ email-ից կարող են իրենք respond անել, reply անել կամ պետք է մտնեն հետ։ Այնտեղ փաստացի կերևա, որ եկել է մեր հարթակից, բայց այս ինչ մարդու, իդեմս այդ մարդու, behalf այդ մարդու, ինքը չի կարա պատասխանի, no reply է իրականում։ Ինքը եթե ուզում է պատասխանի, ինքը պետք է գա մտնի սրա մեջից պատասխանի կամ եթե գիտի իր անձնական մեյլը արդեն էլեկտրոնային փոստի կանալով, այսինքն channel-ով ուղղակի այդ tool-ի միջոցով ինքը պատասխանի, որտեղ այնտեղ որ ոնց որ նաև այդ անվտանգության եւ որոշակի security spam-ի գաղափար կա, որ դու ուղղակի իրան չբանջանես, չպատասխանես։ Նույն այստեղ կան այս վերևում, եթե ուշադիր նայեք, ֆիլտրեր կան, որոնք որ թույլ են տալիս, որ դուք կարանաք ուրեմն ֆիլտրացնեք, օրինակ եթե ես այդտեղ հայերենը ընտրեմ, մի հատ load կլինի, տեսեք, օրինակ չնայած մեզ մոտ լատինատառ է գրած բոլորի անվանումները, ապա այդ դեպքում նույնիսկ ես հայերենը կապ չուներ, օրինակ եթե ես մտնեմ W սեղմեմ, ինքը ինչ պիտի անի, պիտի W-ով բերի, չկար ոչ մի հատ, կամ բոլորը սեղմեմ, ու հասկացանք, որ անուն ազգանուն կարելի է ընտրել։ Այստեղ կարելի է ուղղակի դասավորել ըստ անունների, սեղմում եմ այս անունները, հետո անուններով է դասավորում, ազգանունն եմ սխմում, ազգանուններով է դասավորում։ Ուզում ասեմ, որոշակի տենց օգտագործման գործողություններ, որոնք ձեզ թույլ կտան, այստեղ եթե ուշադիր նայում եք, նշվում են ովքեր են ուսանող, ովքեր են մենեջեր կամ ասենք չխմբագրող ուսուցիչներ, այսինքն ձեր հետ աշխատողները, եթե ցուցադրեն բոլորը, ցուցադրի բոլորը։ Ուղղակի սա այդպես ինչ որ պրիմիտիվ գործողություններ են, բայց արժի, որոնք որ կիրառվում են ձեր ընթացքում։ Այս վերևում տեսնում եք, սրանք բոլորը այն խորությունն է ցույց տալիս, որտեղ որ դուք գտնվում եք։ Տեսեք, ես մտել եմ իմ այն հիմնական գործիքակալե դաշբորդը, հետո դասընթացները, հետո որ խմբի մեջ, ասինքն Empower Her նախագիծն է, որի մեջի Change Maker ենթահատվածը ու որ մի կուրսը, այս կուրսը։ Ուրեմն սրանք բոլորը կլիկը բլեն եւ եթե դուք սխմում եք, համապատասխան ինքը հղումը տանում այն դիրքին, որտեղ որ դուք, ասենք, սեղմեք։ Ու սենց հասկացանք, որ ընդհանուր նկարագրությունն է եւ շաբաթվա ընթացքում փաստորեն այս Zoom-ի հատվածը։ Հա, Մարինա ջան, ունես բան ասելու։ Ուղղակի ես էի ասում, արի մասնակիցներին ցույց տանք բանը discussion forum-ը եւ բանը, ուր որ իրենք կգտնեն ամեն շաբաթվա Zoom-ի recording-ը եւ իրենց բանը
PowerPoint slide-երը եւ իրենց homework-ը եւ այլն։ Ուրեմն փաստորեն այս քառակուսիները, որ մենք տեսնում ենք, այս բաժինները, առցանց հանդիպումը պատկերացրեցինք, որ տեսա դասընթացին մասնակցելու համար ստե հղումն ա լինում եւ երբ որ տեսա դասընթացը կսկսվի Մոնիկը զուգահեռ կձայնագրի եւ անմիջապես դասընթացից դասընթացից հետո այդ տեսաձայնագրությունը կտեղադրվի այս Zoom-ի ներքո արդեն եթե այսօր անցնի օրինակ ամսի 12-ի հանդիպումը ենթադրենք 12-ի օրվա վերջին կամ 13-ին արդեն այս Zoom-ին որ դուք կլիկ անեք ինքը կլինի տեսաձայնագրությունը ոչ թե դուք գնաք իրական տեսադասընթացին մասնակցելու այստեղ, այսինքն մենք կունենանք, եթե այն մարդիկ, ովքեր չեն մասնակցել կամ մասնակցելուց լավ չեն հասկացել կուզեն այս երիզը նորից դիտեն, ապա սրա տակ տեղադրված կլինի, իրանք կլիկ կանեն ու կտեսնեն։ Այս հատվածում, այս տեսլական եւ ռազմավարություն, սոցիալական ձեռնարկություն, այս հատվածում կլինեն տեսասահիկները կամ ասենք ուրիշ նյութերը, երբ որ դուք սեղմեք, ապա այդ նյութերը կբացի համապատասխան այդ ձեր ինֆորմացիան, որը որ կդիտարկեք, կպտտեք, կգնաք առաջ կգաք։ Ստեղ չեմ Միայն ավելացնեմ, որ այս պահին էլ ինֆորմացիա արդեն կա, տվյալ աշխատաժողովի նկարագիրն է։ Տեսասահիկը ինչ է հարց է տալիս, հայերենով պրեզենտացիային են այդպես ասում, տեսասահիկներ, PowerPoint presentation-ներն են։ Ես ինձ ընդհակառակ ես զորով ինձ թարգմանել եմ տանի, եթե դուք ուզում եք անգլերեն բառերն ասեմ, PowerPoint presentation-ներն է լինելու։ PDF լինի ասենք ֆորմատի, որտեղ շատ դեպքերում փաստորեն երբ որ ինչ որ մի հատ ինֆորմացիա է ներկայացնում եւ կա copyright-ի որոշակի խնդիրներ, ասենք սովորաբար սարքում են PowerPoint-ի տարբերակ, ելի էջերով գնում է եւ բանախոսը կարող է էջից էջ անցնի եւ ինչ որ բաներ ցույց տա, բայց արդեն չեն կարող է կլիկ անել, որ տեսնեն, որ այնտեղ հիմա ինֆորմացիա կա։ Կլիկ անենք։ Տվյալ դեպքում ուղղակի մի հատ ինչ որ դոկումենտ ա դրած կամ PDF ավելի շատ, որ այս PDF դոկումենտը, ուրեմն նկարագրությունն է ամբողջովին այս կոնկրետ այդ աշխատաժողովի ինչա տեղի ունենում եւ ես կարծում եմ նաեւ կլինեն նաեւ այդ պրեզենտացիաներ կամ այլ նյութեր, տվյալ դեպքում ուղղակի ինֆորմացիա որոշակի ուրեմն Եվ այս ունեն հատկությունը print անելու երևում է, չէ՞, կարող են print անել։ Արդեն ինքը այստեղ այսօր ես էլի մի քանի հատ հանդիպումների եմ մասնակցում, այն ինչ որ դուք արդեն ունենում եք ձեր համակարգչի էկրանին, դա նշանակում է կարաք ինչ ուզեք անեք, եթե ուշադիր վերևում նայեք, տեսեք print, չգիտեմ, երևում է, չէ՞, print, save, ինչ որ որոշակի highlight, ինչ որ բաներ անել, սա արդեն ձեր բրաուզերի, այսպես ասած, բոլոր հնարավորությունների կիրառությունն է, ինչ գործիքով, որ ինքը բացում են։ Սրանք դրա համար համարում եմ ինչ որ ավելի էլեմենտար գործողություններ, կարանք օրինակ sense պատտենք կամ ասենք zoom անենք կամ հակառակ, ոնց ուզում եք, նենց կարանք հետը խաղանք, էլի այդ տարբերակով։ Շատ բարի։ Այս erase մի հատ discussion forum-ն էլ ցուցադրենք։ Okay։ Հիմա այս հատվածում, այստեղ discussion forum-ը ինչ էս ասեցի, չէ, որ փակվում, բացվում է։ Ինչի են փակում, որ ինչքան հնարավոր է էկրանը ավելի մեծ քանակի օգտագործեմ ինձ համար։ Հիմա այս ֆորում քննարկումները սրանք ոնց որ թե post offline, այսինքն ոչ թե անմիջական իրական ժամանակում է, բայց ոչ թե տեսա կապի միջոցով այլ գրելու կամ ինչ որ բան դու post ես անում, ոնց է Facebook-ում մի բան գրում ես, հետո այն մյուսը ստանում է, քեզ պատասխանում է ու տեն շարունակ։ Հիմա այստեղ էլ այդ դրան ֆորում գաղափարն է, իր հիմքում դրած եւ այդ ֆորումում ոնց որ դուք այնպես էլ ձեր ուսուցիչը կարող է նյութեր դնել եւ այդ նյութերը դուք տեսնեք, պատասխանեք ու երբ որ ինչ որ նյութ է դրվում, ապա այդ նյութը դուք ելի նորից, եթե չեք նայում, ապա ձեր մեյլին կգա։ Օրինակ բավական է որ ես այստեղ ինչ որ նյութը ավելացնեմ, ես մի հատ ելի նորից գանք այս մեր first.am ինչ որ կայքին վերցնենք մի հատ ուրիշ նյութ, որ վախենալու չլինի կամ այսպես այս տարբերակով օրինակ տեսեք ես ուզում եմ իմ ինչ որ նյութ դնեմ, կարամ ձեռքով էլ հավաքեմ, բայց նախընտրում եմ copy paste անեմ, ես դնում եմ արդյունքում ինտերնետ ունենամ, դու ինչ ես օգտագործում, Արմինե ջան, լսում ես ինձ, Արմինե։ Այո։ Այ խոսքը սրա մասին էր գնում, որ եթե դու չես խոսում, արժի որպեսզի միկրոֆոնը անջատես, որ ասենք մենակ ոչ թե նրա համար խանգարելու, այլ նաև մի քիչ անհարմար վիճակի մեջ չընկնելու տարբերակ։ Իշտում ենք ներքև, ուրեմն ստեղ փաստորեն ես այդ նյութը, որ ես ուզում եմ դնեմ, ֆորումում post անեմ։ Ես հաճախ
Հա, ֆորումում երբ որ ուզում եմ post անեմ, ուրեմն post անելու ժամանակ ես կարող եմ ձեռքով գրեմ, կարող եմ ուրեմն արտագրել ինչ որ մի տեղից, օրինակ սա ես տեսեք, այս հատվածը վերցնեմ, այսինքն ինչ որ մի կտոր, այսքանը copy եմ անում, Ctrl+C, գալիս եմ եւ ընդհանրապես բավական է, որ ես ուրեմն դնեմ այստեղ եւ այս մասը կարող է ավել մեզ պետք չէ, այսինքն տեքստը կարամ նկար բերեմ, նկարը չբերեցի, փոշմանեցի, ես ներքևում ունենք նկար, կարելի է նույնիսկ վիդեոն երևի, եթե չեմ սխալվում, վիդեոն էլ պետք է գա։ Ուրեմն ամեն շաբաթ discussion թեմաներ պիտի ունենանք, so ամեն շաբաթ կարող եք մտնել եւ նայեք այդ discussion-ի թեմաները ինչ են եւ մասնակցեք։ Այդ ձեր գնահատականի մի մասնիկը պիտի Դրա վրա հիմնված են լինելու ձեր բոլոր այդ ակտիվության վրա, ձեր գնահատականը կհավաքվի, որ ընդհանուր գումարային տարբերակով այդտեղից կհետևի։ Օրինակ տեսեք, ես դրեցի այսօր կան օբյեկտիվ նախադրյալներ, սա այն վերնագիրներ, այստեղ պարզ երևում է, որ ամսի 8-ին ով է արել, եւ եթե դու որպես ուսանող գաք user եւ կտեսնեք, տեսեք, ես վերևում գրել է, որ ես 30 րոպե ունեմ ջնջելու, հեսա այդ ինֆորմացիան այսպես երևում է եւ դուք կարող եք գալ հետո ասենք շարունակություն դրան որպես ավելացնել ես որպես հեղինակ որ post եմ արել իրավունք ունեմ ջնջելու խմբագրելու կամ պատասխանելու ինքս ինձ դուք որպես ուսանող կարաք պատասխանեք չեք կարա ուրիշի բանը ջնջելու տարբերակ ունենաք ու մի քիչ առաջ ինձ ասեց որ 30 րոպե ունեմ որ ես կարամ խմբագրեմ բնականաբար որպեսզի ես ամեն ինչը ձեզ չգնա ես մի հատ ջնջում եմ չնայած կարող է արդեն գնացել է ու այս ամբողջը կարող է ասենց բավականին երկար հիերարխիկ տարբերակով շարունակվել Իսկ ես մի հատ հարցում ունեմ Արթուր ջան, այդ ֆորումի թեման որ դեղադրվի իրենց մեսեջ ուղարկվում է որ նոր թեմա կա եւ իրենք կնանային Այո, եթե դուք ասենք ինքը սովորաբար ինքը դրված է որ ավտոսենդ անի, եթե դուք ուզում եք, դուք կարաք դա հանեք, որ ըստ ցանկությամբ լինի, ովքեր որ ուզում են գան մտնեն նայեն որպեսզի իրանց անընդհատ մեսեջներ չգնան, որովհետև շատ դեպքերում ֆորումները, որ մի քիչ ակտիվանում են, դուք պատկերացնեք անընդհատ sense մեյլեր պետք է գնան, որովհետև բոլոր նորությունները, update-ները ոնց որ սկսում են իրանց գնալ։ Եվ այդ update-ը ինքը եւ մեյլի մեջ է կարդում եւ այնտեղ կա հղում, որ այդ հղումը սեղմելուց ինքը գալիս է մտնում է Moodle-ի մեջի ֆորումը եւ որպեսզի կարողանա իրեն պատասխանել կամ ինչ որ բաներ գրել։ Այստեղ ինչ որ chat-ում բաներ են գրում, ներեցեք որքան է տևելու հանդիպումը։ Մանիկ ինչքան է տևելու հանդիպումը։ Այսօրվա մինչև ժամը 7-ը։ Մինչև ժամը 7-ը։ Փաստորեն ես մի քիչ անցնեմ առաջ, հա, այս մասը հասկացանք, ես զգացի որ մարդիկ վրազում են, ուրեմն Մի բան էլ ուղղակի ես ավելացնեմ, երբ որպես այսպես խորհուրդ, հա, քանի որ բավականին երկար օգտագործում ենք այս հատվածը, եթե ձեր ուսուցիչը որևէ քննարկում սկսի եւ որպեսզի այդ քննարկումը այսպես շղթայված լինի եւ շարունակական լինի, ֆորումում սեղմեք պատասխանել կոճակի վրա, որպեսզի ձեր պատասխանը հենց այդ նույն ֆորումի շարունակությունը լինի եւ ոչ թե նոր topic բացեք, այն հետեւաբար կդառնա որևիցե նոր թեմա քննարկման Այսինքն մեկ շղթայով այսպես կանցնեք քննարկումը, երբ ավարտվի արդեն ձեր ուսուցիչը կամ դուք կարծում եմ հնարավորություն կունենաք նոր թեմա բացել։ Արփինեն նկատի ուներ պետք է անպայման այդ ինչին ուզում եք reply դրան արեք, որ նոր post չլինի, դրա շարունակությունը լինի, որ հասկանա ինչի մասին է խոսքը գնում։ Ժողովուրդ, այսքանը այս մի դասընթացի հետ կապված, կարծում եմ, պարզ է այս բոլորը եւ ընթացքում էլ ձեզ որ ինչ որ բաներ ավելանան, այդ ամեն ինչը անընդհատ դուք ոնց որ տեղեկանաք ու այդ նոր գործողությունները կամ ինչ որ բան լինի, անպայման կիմանաք ոնց եք օգտագործում ու կսկսեք ուրեմն կիրառել։ Եվ հայտարարություններ հատվածը նշենք, որ հայտարարություններ հատվածում ձեր դասընթացավարները կամ կազմակերպիչները ծրագրի Մոնիկը ծրագրի ընթացքում ելնելով անհրաժեշտությունից կտեղադրեն Արփինե ձայնդ կտրվեց, Արփինե հայտարարություններ, որը որպեսզի դուք տեղեկացված Հա, sorry։ Հիմա լավ է։ Մի հատ կրկնի, հա, ինչ են տեղադրելու ֆորումի մեջ։ Տեղադրելու են հայտարարություններ, որոնք
անպայման գալու են իրենց էլեկտրոնային հասցեների, չէ, ստանալու են, որպեսզի իրենք այդ հայտարարությունների հետ կապված անկացված լինեն։ Ոնց որ լսվեց ժողովուրդ, ինչ որ բան որ ուզում ա ձեր ուսուցիչը կամ մոդերատորը կազմակերպիչը փոխանցի, ինքը այնտեղ տեղադրելով անմիջապես ձեզ մեյլ կգա, դուք ամբողջովին կիմանաք փոփոխությունները, նույնիսկ ընթացիկ տասկերը, այսինքն ինչ որ բան, որ ուզում ա անպայման դուք տեղյակ կլինեք։ Դուք կարող բացեք եւ ֆորումում կարդաք եւ մեյլերի վրա կգա։ Ոնց որ ասեցի, ուրեմն հաջորդ մեր դուք որ կշփվեք, ձեզ պետք կլինի ի հաջորդ բանը այդ աշխատանքային հիմունքները Արթուր ջան, ինչ շատ կներեք մի բան ասեմ, էլի կներեք ընդհատելու համար, so import-ից ելնելով Moodle forum discussion եւ այլն, որ մեզ պետքա email գա, չէ, ինքը ահագին ժամանակ տեղում է միջև email-ը գալիս, օրինակ նորեն փորձեցի, դուք որ post եք արել, մեզ դեռ email չի եկել, որ դուք forum եք post արել, ու իմ դասի, երբ որ ես փորձում եմ իմ դասի մեջ օգտագործել, մոտ 3 ժամ տևեց մինչև երեխեքը ուսանողները ստացան գրածս ֆորումից, ուղղակի ուզում էի ձեզ տեղյակ պահել այդ մասին։ Okay, ասեմ մի քիչ ավելի խիստ տեխնիկական, կա cron job, որ այդ cron job-ը տարբեր համակարգերում դնում են տարբեր տարբերակի։ Հիմա մեզ մոտ իրականում մենք դրել ենք կես րոպե, 1 րոպե, այսինքն de facto կես րոպե, 1 րոպե հետո ինքը պետքա թարմացնի այն բուֆերը, որում որ հավաքվում են այդ մեսեջները։ Բարձր ու կարծում եմ այն ինֆորմացիան, որ դուք որ պետք է ստանաք, ոնց որ նենց չի, որ հենց այս պահին ստանաք իրականում ճիշտը դա է, այլ ընդհանրապես մոտակա 1 ժամ, 2 ժամ թեկուզ մի օրում ստանաք, ոնց որ թե տեղյակությունը բան կլինի, բայց մեզ մոտ ասում եմ 1 րոպեում ինքը անընդհատ թարմացնում է եւ այդ թարմացման process-ը շատ բավականին արագ է տեղի ունենում, ընդհանուր ասենք դուք երբ որ password փոխեք կամ ինչ որ բան, այսինքն ես նաեւ կուզեմ այս հատվածը մոռացել եմ ձեզ ասեմ, ելք անեմ, որ այն մարդիկ ովքեր որ ծածկագիրը ձեզ որ եկել է, դուք որ առաջի անգամ մտնեք, ժողովուրդ, առաջի անգամ մտնեք, այստեղ որ գաք, այս ներքևում կա մոռացել եմ ծածկագիրս, բերեմ հայերեն, այս աստեղ, եթե դուք ձեր մեյլը հավաքում եք ստեղ եւ մտնում եք ստեղ չի բերում, օրինակ, դուք կարող սեղմեք մոռացել եմ մուտքանունը կամ գաղտնաբառը, այս ցույց տամ, որովհետեւ ոնց որ կիրառական բաներ են իրականում, Բայց նույնպես շեշտենք, որ բոլորը երբ որ մտնեն, առաջին անգամ պետք է փոխեն իրենց password-ը։ Ինքը ստիպելու է որ փոխեք, այսինքն for the first time is forced, այսինքն ինքը ստիպելու է այդ ամեն ինչը հատուկ դրած է տենց, որ դուք դնեք ձեր անձնական ծածկագրերը, որ ոչ մեկ չիմանան, մենակ իմանում եք դուք։ Եվ օրինակ, երբ որ դուք ստեղ գրում եք մեյլը, տեսեք email address-ը, եւ search-ը սեղմում եք, ինքը մանա գալիս, գտնում է այդ էլեկտրոնային հաշվին համապատասխան մի հատ account, եթե կա, այդ account-ի մեյլը ուղարկում է ձեզ։ Այստեղ էս 1 րոպե Arthur ուզում եմ բանը fundamentals-ն էլ ցույց տանք, որ դա է։ Ուրեմն fundamentals-ը այստեղից բացած ունեի, Ես մի հատ շեշտեմ, որ իրենք հասկանան, իրենք fundamentals-ի մասին դեռ չգիտեն։ Ուրեմն բոլորիդ ուզում եմ տեղեկացնել, որ change makers-ից զատ դուք պիտի workplace fundamentals ծրագիրներ կարողանաք դասընթացներ մասնակցել, դա բոլորովին self-study program է, ուրեմն վիդեոներ են, որ դուք պիտի մտնեք համակարգ եւ կարողանաք նայել եւ դիտել եւ սովորել ձեր առանձին ժամանակի վրա, առանց դասադուի դասընթացներ են դրանք։ Եվ նաեւ մենք բարդազրում ենք մեր մասնակիցներին, որ իրենք այս կուրսի բոլոր դասընթացները նայեն եւ վերջացնեն նայեն մեր մոտ ցույց է տալիս, երբ որ դուք մտել եք, նայել եք, լրացրել եք, մենք կարանք դա հետևել։ Եվ դա նորից պիտի ձեր ընդհանուր գնահատականի մասնիկ կազմի։ So դա արդեն երբ որ մտնենք հիմա Արթուրը կցույց տա ինչ տիպի դասընթացներ են։ Okay, Monica, ես արագ մի հատ նորից այդ մասը ասեմ, փաստորեն ինքնաուսուցման տարբերակով օգտագործվող մոկ է եւ ինքը հնարավորություն է տալիս, որպեսզի դուք աշխատանքային հիմունքները սովորեք։ Աշխատանքային հիմունքները բաղկացած է մի քանի մասից եւ դրանց կարելի ասել մի քանի դասընթացներ իրար հետ ներառված են։ Ստեղ ընդհանուր ամենակարևոր բանն է, որ ինչ որ բան, որ ստեղ էս copyright-ի հետ ուշադիր կարդաք, որ
ինչ որ սովորում եք ստեղ եւ տանել ուրիշ տեղ տեղաբաշխել, ծախել, վաճառել կամ փոխանցել առանց համապատասխան իրավունք ստանալուց, ուրեմն չի թույլատրվում։ Ուրեմն ես, ինչպես ասեցի, մի քանի հատ բաժիններից է բաղկացած, օրինակ Moodle հարթակի օգտագործելու հմտություններից։ Տեսեք, փակված է, չի ցույց տալիս zoom-ին, ըստեղ ես կոնկրետ ձեզ ցույց տամ էլեկտրոնային նամակագրության հմտությունները։ Ուրեմն այստեղ ինքը բաժանված են որոշակի մասերի, կտոր, յուրաքանչյուրը տեսանյութ է, այս տեսանյութով դուք սովորում եք որոշակի նյութեր, ամենավերջում որ գալիս եք, ուրեմն փաստորեն կա թեստ։ Թեստը մի քանի հատ հարցից, ասենք 10, 20, 30 տարբեր բաժիններ, տարբեր քանակի հարցերից են բաղկացած, դուք այդ տեսանյութերը նայելուց հետո այդ թեստը հանձնում եք։ Թեստը ունի մինիմալ գնահատական, եւ երբ որ դուք մինիմալ գնահատականը անցնում եք շեմը, այդ մինիմալ շեմը, այդ դեպքում ձեզ համար բացվում է հաջորդը։ Միշտ փակ է լինելու, ոնց որ տեսեք, այս տվյալ դեպքում սա փակ է, այսինքն տակը չեք տեսնելու ոչ տեսանյութերը, ոչ էլ թեստը, որ դուք հանձնեք, բայց հերթական բացվածը, որը կա, հանձնելուց հետո, բավարարելուց հետո պահանջները բացվում է ներքևում հաջորդը։ Հիմա ես բացեմ մեկ հատ ուղակի թեստ այդ տեսանյութը, որպեսզի մենք պարզենք, հասկանանք իրանից, ես դուրս եմ եկել։ Ուրեմն տեսանյութը, տեսնենք ինչ է իրանից ներկայացնում, ու փաստորեն տեսանյութը ինքը սովորաբար ինտերակտիվ տարբերակով աշխատող, ուրեմն եւ այստեղ ունենք կարանք full screen անենք, սա իրականում ուրեմն տեսանյութերի հավաքածու է մեկ հատին, որը ունի տարբեր որակներ, կախված ձեր ինտերնետային արագությունից դուք կարող ընտրեք, որ մեկն է ձեզ բավարարում, կամ կարող թողեք ձեր բրաուզերի հույսին, ինքը ավտոմատ կընտրի ինչ-որ մեկը, բայց լավ կլինի, որ ավելի բարձր որակով նայեք, եւ արդյունքում, երբ որ դուք սեղմում եք այդ play-ը, Էլեկտրոնային նամակագրության հմտություններ։ Էլեկտրոնային փոստի հաշվի ստեղծում։ Այս դասընթացն ավարտելուց հետո դուք կկարողանաք կատարել հետևյալ գործողությունները. Ստեղծել էլեկտրոնային հաշիվ, ընտրել էլեկտրոնային հաշվի պատշաճ օգտան։ Տեսեք ոնց է ժողովուրդ, փաստացի սա ձեզ հնարավորություն է տալիս, որ տեսանյութը ինչքան անգամ ուզում եք նայեք։ Ուզում եք ինքը արագ է, փորձեք դանդաղացնել արագությունը, այսինքն եթե ինչ-որ բան է ցույց տալիս, որը ձեզ եւ գաղտնաբար կամ ասենք հակառակը արագացնել, օրինակ երկու անգամ, որովհետեւ երկրորդ անգամ եք նայում, ձեզ չի հետաքրքրում ինչ է ասում, ուղղակի ուզում եք որ տեսնեք։ Ստուգել ձեզ ուղարկված էլեկտրոնային նամակները։ Ուղարկել էլեկտրոնային նամակի պատճեն։ Տվյալ դեպքում, քանի որ միայն ձայնային է, դեռ ոչ մի բան չի փոխում, բայց շատ դեպքերում, երբ որ վիզուալ ինչ-որ որոշակի գործողություններ կկատարվի, ապա ձեզ համար դա շատ կարեւոր կլինի, որ դուք տեսնեք։ Այստեղ բնականաբար շատ կարեւոր է, որպեսզի edge-ին հետ ինքը հարմարվեր մեծ ու փոքր տարբերակով։ Սա նայելուց հետո, հաստատի դուք կարողանում եք անցնել հաջորդ տեսանյութին, հաջորդ տեսանյութ ու տենց այդ ամեն մի տեսանյութ ինքը ունի իր անունը, տեսեք, էլեկտրոնային փոստի հաշվի ստեղծումը մաս 1, էլեկտրոնային փոստի հաշվի ստեղծումը մաս 2, մաս 3, հետո գալիս է ստորագրություն էլեկտրոնային նամակներում։ Այսպես բոլոր թեմաները հերթով անցնելուց վերջում գալիս եք մի հատ թեստի։ Թեստը իրանից ինչ է ներկայացնում։ Այդ թեստը երբ որ սեղմում ենք, ինքը ուրեմն բերում է որոշակի հարցերի հաջորդականություն։ Այդ հարցերը հատուկ նախատեսված են, որպեսզի կարողանան ստուգեն ձեր ուրեմն սովորածը, դուք սովորել եք թե չէ, տվյալ ուրեմն այդ նյութը։ Մի հատ թող բացի, ինձ թվում է ինտերնետը մի քիչ ավելի դանդաղեց։ Եվ ուղղակի շեշտեմ, որ 9 հատ տարբեր առարկաներ են եւ այսինքն լիքը հետաքրքիր թեմաներ են, կարող է թեմաներ լինեն, որ ձեզ այսինքն արդեն ծանոթ են, դա շատ պարզ է, շատ հեշտ է ձեր համար, կարող է թեմաներ լինեն, որ ավելի բարդ են, բայց մենք գտել ենք, որ այս առարկաներն են շատ անհրաժեշտ որևէ մարդու համար, որ գործի է անցնում եւ պրոֆեսիոնալ գործող է, դրա համար որոշեցինք, որ այս դասընթացներն էլ ձեզ բանանենք անցնենք դուք։ Ուրեմն տեսեք, յուրաքանչյուր հարց, իրականում եթե ուշադիր նայում եք, օրինակ տվյալ դեպքում սա ստուգելու համար ձեզ պետք է որ դուք անցնեք 24 հատ հարցի պատասխան տակ, հարցը վերևում ձևակերպված է, ընտրվում է կոնկրետ մի հատ ինչ-որ հարցը։ Եթե սխալվել եք, պատաբար ջնջում եք, կամ եթե մեկը մյուսը շատ հասարակ, այսինքն սա ոնց որ էլեկտրոնային թեստի կազմակերպում է։ Սեղմում եք հաջորդը, ինքը վերելու է ուրեմն հաջորդ հարցը, որը որ ասենք ուրիշ այս հաջորդ հարցը, տեսեք, ստեղ տեսնում եք, որ արդեն մեկ հատ լրացրել եք ու ուրիշ հարց է, ուրիշ պատասխաններով։ Պետք է կարող եք թռնել օրինակ միանգամից 13-ին, օրինակ ես
կարող եմ ազատ նավարկման հնարավորություն կա navigation-ի ես թռել եմ ասենք 13-րդ հարցը յուրաքանչյուր հարց 1 բալ է եւ ավարտելուց հետո եթե ես սխվում եմ ասենք finish attempt-ը ինքը անմիջապես վերջացնում ասում է հաստատ վստահ ես որ դու վերջացրել ես օրինակ ես որ finish-ը սխվում եմ ու ինքը իմի պետքա բերի ինձ ասի այս տեսեք որ հարցերին եմ պատասխանել որին չեմ պատասխանել ասում ուղարկեմ ասում եմ հա մի հատ էլ ասում լավ ես մտածել ասում եմ հա ուրեմն նորից սեղմում եմ ու արդյունքում ինքը ինձ բերելու է պատասխանները գնահատականով այսինքն ինքը ասելու է օրինակ տեսեք դու երկուշաբթի օրը այսին ժամից սկսեցիր եւ վերջացրեցիր այս ժամին ընդամենը 24 բալ պետք է հավաքեիր բայց 0 բալ ես հավաքել ու ոչ մի խոսքով տալիս է բալերը ու արդյունքում դու եթե մինիմում շեմը պետք է անցնես մինիմումը պատկերացրեք հետեւյալը ես չգիտեմ Մոնիկը կասի ընդհանուր առմամբ մինիմումը ինչա բայց 100% երևի պետք է ամեն ինչ իմանաս նոր անցնես այսինքն այնքան պետք է վիդեոները նայես որ բոլոր հարցերին կարողանաս պատասխանես եւ ամենակարևոր բանը այդ վիդեոների մեջ կա բոլորի պատասխանը այսինքն չի գրած պատասխանը բայց եթե դու նայում ես այդ ինֆորմացիան բավարար է որ դու բոլոր հարցերին կարողանաս պատասխանես Արթուր ես մի հատ հարց ունեմ իրենք եթե ճիշտ չպատասխանեն իրենց հարցումները կարող են հետ գնալ եւ այո ինքը թույլ է տալիս ինքը այնքան անգամ է հանձնում որպեսզի ինքը մինիմում փասը անցնի այնքան այսինքն հենց մեր խնդիրը նրանում է որ ինքը ոչ թե այստեղ տեսեք ոնց է մենք այդ ուրիշ բան որ հետո կնայենք կտեսնենք որ ով քանի անգամ է անցել ինքը գիտեր շատ արագ անցավ թե 100 անգամ արեց անցավ այսինքն այդ բոլոր բաները մենք կարանք վերլուծենք բայց ինքը sense թե հնարավորություն է տալիս այդ մի ամիս է տալիս թե 2 ամիս որ այդ 2 ամսվա մեջ այնքան անի որ բոլորը բացվեն բոլորը հարցերը պատասխանի ու ինքը ընդհանրապես մենք pass fail-ով ենք գնահատելու այս կուրսերը workplace fundamentals-ի կուրսերը դրա համար այսինքն տոկոսը կամ քանի հատ գնահատական այդպես բաներ չենք ունենալու մենակ pass fail է լինելու դուք կարաք ասենք օրինակ 100% չդնեք, ասեք օրինակ 60%-ը անցողի կա, եւ ինքը հետո տեսնեք ով է 60%-ից ավել բալերով անցել ենթադրենք։ Հա։ Երևի այդպես պիտի անենք։ Խնդիր չկա, որովհետեւ այ տեսեք ուշադիր ժողովուրդ, մի հատ գաղտնիք էլ ասեմ, այս էլեկտրոնային նամակագրություն հմտություններ, այս կողքը sense մի հատ կետագծերով մի հատ հատված կա։ Այստեղ ցույց տամ, որ տեսնեք, ու չկորավ, sense անեմ, այս տերևում է, չէ՞, ինձ թվում է էկրանին։ Այսա ինքը ավտոմատ երբ որ այստեղ մի հատ ճիշկա կդնի, sense տիտիկ, sense կանաչ գույնի, դա կնշանակի որ դուք անցել եք։ Քանի չի դրել, դուք չեք անցել։ Ու արդյունքում եթե չեք անցել, այս ներքևի բաժինը չի բացվի ձեր համար։ Ասենք օրինակ մի բան հարցնեմ, deadline կա դրված։ Ինքը deadline ընդհանուր կուրսի վրա է դրված, որ օրինակ ասենք մի ամսում կամ 2 ամսում պետք է անցնեք։ Դու կարաս մի օրում նստես բոլորը կարդաս լուծես գնաս, կարաս ասենք թե սպասես վերջի օրը կամ ամեն օր անես ու չհասցնես։ Որովհետև տեսեք գործարարը ձեր deadline-ը էս սաղի համար պիտի լինի կուրսի վերջում, մեր կուրսի վերջում, որը արդեն ամսի նոյեմբերի որն էր 14-ն է։ Այսինքն պատկերացրեցիք, չէ, հարցը որ տվեցիք, փաստորեն ձեզ տրվում է մի հատ ժամանակահատված եւ գործ է տրվում, դուք այդ գործը ժամանակահատվածում պետք է հարցնեք։ Դրա համար կոչվում է ինքնաուսուցում։ Այսինքն դուք եք կառավարում ձեր ժամանակը եւ երբ պետք է անեք, ինչա հաջորդականությունը մենք ենք տալի, բայց ընդհանուր առմամբ մեկը անելուց հետո մյուսը հաջորդը բացվում են։ Եվ մի բան էլ ավելացնեմ, յուրաքանչյուր ասենց հատվածից կամ դասընթացի վերջում թեստից հետո կլինի նաեւ feedback, այսինքն հարցում ընդհանուր կարծիք, որը մոտ 9 հարցից բաղկացած կլինի, որ ոնց է ինչ է ձեր կարծիքը տվյալ հատվածի վրա, այսինքն օրինակ էլեկտրոնային նամակների սարքելու ուսուցման հետ կապված բավարար չէր, շատ էր, քիչ էր, դժվար էր, հեշտ էր ու ինչ կարծիք ունեք կամ ինչ առաջարկներ։ Հետո կգաք, ասենք գործարար էթիկայի հետ կապված հարցերը նորից էլի կդիտեք, կուսումնասիրեք, կգաք նորից տեստը կանցնեք ու նորից feedback-ը ու տենց միջև կհասնեք այդ ամենավերջը։ Մոտավորապես 12 ենթաբաժին, 12 դասընթացի կարգի, տենց հետաքրքիր ու ինչ որ բաներ կծանոթանաք։ Microsoft Word, PowerPoint, Excel, ներկայացումներն ու ստե pitching skills, financial literacy, այստեղ բանկային գործի հետ կապված բաներ, լիքը հետաքրքիր բաներ կան ժողովուրդ ու շատ բան ձեզ
կավելացնի ինֆորմացիա, որպեսզի դուք իմանաք ոնց եք ձեզ պահում կամ ինչ եք անում աշխատանքի ընթացքում։ Այս դրությամբ Արթուր, այս լիվը իրենք պիտի կարողանան արդեն մտնել սրա մեջ կամ ոչ։ Այս պահին չէ, փակած է իրանց, հատուկ մենք հայտ ենք արել, ամսի 12-ին է, չէ՞, սկիզբը։ Դուք ասես, երբ որ պետքա բացենք, այդ պահից կլինի իրանց հասանելի։ Շատ լավ։ Ամսի 12-ից կբացենք։ Հարցեր, երեխեք։ Արփինե, ինչ որ բան ունես ասելու։ Չէ, ընդհանուր առմամբ ասեցիր ամեն ինչ, ձեզ նամակներ երեք ես ուղարկել եմ մի փոքր իհարկե ավելի ուշ, բայց կարծում եմ ստացել եք բոլորը, ձեր մուտքանունը եւ գաղտնաբառը այդտեղ նշված է։ Ինչպես Արթուրը ասաց, առաջին անգամ համակարգը ձեզ պարտադրելու է, որ դուք փոխեք ձեր գաղտնաբառը, որպեսզի ունենաք ձեր անհատականը, եւ այդ նամակում ես նաեւ նշել եմ մեր տեխնիկական թիմի էլեկտրոնային հասցեն, եթե որևէ հարցով տեխնիկական որևէ կայք չկարողանաք մուտք գործել կամ ինչ-որ պատկեր չբացվի, կխնդրեմ անպայման մեզ տեղյակ պահել, որպեսզի մենք կարողանանք ձեզ ժամանակին տեխնիկական առումով նաև օգնություն ստանալ։ Բայց կներեք Արփինե ջան, ես չեմ ստացել Սվետլանա Դալակյան։ Սվետլանա Դալակյան։ Շատ լավ, ես կստուգեմ ինձ մոտ, միգուցե, եթե չեմ սխալվում, ձեր նամակն է ինձ հետ եկել։ Մեկ հատ կստուգեմ, ձեր մեյլը եթե ճիշտ է նշված, պետք է որ ստացած Միշտ ես Սվետլանայի email-ի հետ problem ունեմ, չգիտեմ ինչու, բայց կարող եք chat-ի մեջ գրել Սվետլանա ջան։ Ու Սվետլանա ջան, մեկ էլ քո սերվերի հետ կապված դու քո դատարկի post-ատ բան account-ը, որպեսզի կարողա ինքը տեղը լցվել է, որ գալիս է reject անում, էլի։ Ստեղ ես նոր մի հատ հարց տեսա խցիկ, դա վիդեո կամերան է։ Ուրեմն Սվետլանայի մեյլի հետ կապված փաստորեն խնդիր կա, կխնդրեմ, չգիտեմ, եթե ուրիշ մեյլ ունեք կամ արդեն այս մեյլով գրանցված եք, լավ կլինի, որ շարունակեք այս էլեկտրոնային հասցեով, միգուցե պատճառը այն է, որ ինչպես Արթուրը նշեց, բավականին շատ է լցված եւ մեր մեսեջները ուղղակի հետ են գալիս մեզ։ Այնտեղ կարող է ֆիլտր կամ spam ինչ որ բան է դրած, պատնեշ է դրած, proxy, որը որ խանգարում է։ Բայց մեյլը չգրվեց ոնց որ, հա, Սվետլանա։ Ես գրում եմ, հա, ես լսում եի ձեզ ուշադիր։ Բայց եթե նույն մեյլը Սվետլանա, մի հատ Արփինե մի հատ ուզում ես քո մեյլներ գրի, ինքը թող մի հատ test message ուղարկի քեզ մեյլով, որ մի հատ ինքը դու մեյլ ստանաս, ու կարողա Սվետլանա դու պետքա trust անես իր մեյլը, ասես որ ինքը spam չի կամ ասենք ես հավատում եմ այս մեյլին, որ ասենք ինքը քո մեյլ box-ը ընդունի, էլի դա։ Իրականում երբևիցե problem չի եղել, ես ինձ պատմինազանում եմ ձեռնարկել իրականում ուտել եմ։ Մենք ձեզ չենք Սվետլանա, ձայնդ միկրոֆոնից հեռացել ես, չի լսվում։ Լավ, ես ձեզ ուղարկեցի իմ էլեկտրոնային հասցեն, կխնդրեմ փորձեմ, մեկ հատ փորձեք, ես կարող եմ ձեզ նամակը նորից ուղարկել։ Մերսի։ Լավ, եթե ուրիշ հարցումներ չկան, ես ուղղակի բոլորիդ ասեմ, որ շաբաթ օրը ժամը 10-ին ձեզ սպասում ենք առաջին դասընթացին, կխնդրեի, որ եթե կարող եք 10 րոպե շուտ գոնե կապնվեք Zoom եւ ամեն ինչը որ տեխնիկական որ խնդիրներ չլինեն եւ մենք կարողանանք իրոք ժամը 10-ին սկսել դա շատ լավ կլիներ եւ կուզեի զգուշացնել որ քանի որ առաջին դասընթացն է մի քիչ ավելի երկար պիտի լինի մեր օրը ժամը 10-ից մինչեւ ժամը 6-ը պիտի լինի դասընթացը մի կես ժամվա ընդմիջում պիտի ունենանք Սոկ բանկանեի խորհուրդ կտայի, որ ձեր ճաշը ընթրիկը շուտ պատրաստեք, ավելի դասընթացից առաջ, որ արդեն կարողանաք այդ կես ժամվա մեջ մտցնել ձեր ընթրիկի lunch time-ը եւ արդեն մի քանի հատ 2-3-5 րոպեվա break-եր կունենանք ընթացքում, բայց պատրաստ եղեք, որ սաղորը մեր հետ զբաղվեք շատ հետաքրքիր դասընթաց պիտի լինի եւ մենք շատ ուրախ ենք եւ անհամբեր սպասում ենք ձեզ շաբաթ օրը։ Մենք ձեզ ենք հաջողություն, Սվետլանա քոնը Gmail-ը, դու մի հատ նայի ձախ անկյունում քո Gmail-ը որ բացում ես, ինքը այնտեղ քեզ տալիս է քո հիշողության չափը ինչքան է մնացել։
Հեսա նայեմ։ Ձախ կողմը եթե բացես, կտեսնես ինքը տալիս է քանի գիգաբայթ, հա ինչ։ Ու տեղից կարաս որոշես, ունես տեղ թե չունես։ Spam-երը ջնջի, քո send արածները ջնջի, ավելնորդ ֆայլերը կամ բաները, որոնք որ հեսա լրիվ կմաքրեմ։ այդ բաները մաքրի, որ ինքը դատարկ կլինի։ Որտեղ Google Drive-ն էլ է ինքը համարում որպես քողշողություն միասին։ Մենք ձեզ բոլորիդ հաջողություն ենք մաղթում, շատ ուրախ ենք, որ հանդիպեցինք ձեզ, ձեզ լավ, այսպես հաջող ծրագիր։ Շնորհակալություն։ Հաջողներեք մի հարց ունեի ես լավ չլսեցի, մենք շաբաթ օրը ժամը 10-ից մինչև քանիսն էինք լինելու։ 6-ը։ Մինչև 6-ը։ Լավ, շնորհակալություն, որպեսզի գրաֆիկս ճիշտ կազմեմ։ Ձեզ շատ շնորհակալություն։ Տեսություն։ Շնորհակալ ենք։ Հաջողություն։ Հաջող։